Վանաձորի Կարլոս Աբովյանի անվան կերպարվեստի թանգարանի բակից մեկնարկում է լոռեցի գեղանկարիչ Արմեն Լոռենց Հարությունյանի անհատական ցուցահանդեսը Լոռի իմ սեր իմ թախիծ խորագրով։ Երկարատև 30 տարվա դադարից հետո գեղանկարիչն ի վերջո հասկացել է, որ թուղթն ու վրձին իրան բաժանելի մասն են։ Լոռիում գուցե ուշացած, բայց սպասված առաջին ցուցահանդեսը ողջունեցին գեղանկարիչ ընկերները, մտավորականներ, վաղեմի, մտերիմներն ու ծանոթները։ Կարմիր ժապավենը կտրելուց հետո Արմեն Լոռենցի ուղեկցությամբ ներկաները թանգարանի ցուցասրահում ծանոթացան ավելի քան 42 յուղաներկ բնանկարներին ու դիմանկարներին։ Ցուցադրված կտավներից դաշտային ծաղիկներն աջորմորտ է, հեղինակի առաջին աշխատանքն է, արված 1997 թվականին։ Լոռին այնց նկարիչ դարձել է։ Ինչ ես ասֆալտի մարդ չեմ, չնայած Երևան եմ ապրում 77 թվից։ Լոռինա իմ սրտում, լոռինա։ Նայ, ոնց կարա։ Յաղդանը կողես, դե կուրթանի մեջ ձորը, չգիտեմ, այն ծաղի ձորը ինձ ծննդավայրը։ Մանկավարժական գիտությունների թեկնածու դոցենտ Արմեն Լոռենցն ավելի քան 8 մասնագիտական ձեռնարկների հեղինակ է։ Գիտության եւ արվեստի մարդուն, ինչպես ընկերներն են նկատում, արվեստանոց հարկավոր չէ, բնություն է նրա արվեստանոցը։ Անիգա գիտությունով քչալ է, եռանկյունին, չէ՞։ Հիմա Արմեն Լոռենցը սկզբից գիտությունով ա չալ է ու նոր անցել նկարին։ Չնայած ի սկզբանե այդ հոգու սրտում եղել ա, բայց ես հիմա շրջեցի, նայեցի այս նկարները, իրոք որ ճիշտ է դրած իրա անունը, իրոք լոռեցի ա, իրոք լոռենց ա։ Գունային համադրությունը շատ լավ է իմ կարծիքով, շատ գեղեցիկ է ամեն ինչ։ Այս ցուցահանդեսը նայելով ինձ թվում ա, ամեն մի մարդ եղավ լոռվա բնաշխարը, լրիվ մեր լոռին։ Մեր բնաշխարը չի կարելի չհավանել, արտակարգ են, մանավանդ են ձմռան նկարը, ես շատ հավանեցի։ Մինչև անգամ ձմեռվա տեսարանից լույս հաճառակում է, ինձ շատ-շատ դուր ա գալիս։ Գեղեցիկը նկատելը, գնահատելն ու պատկերելը լոռվա բնաշխարում անցկացրած մանկության տարիների ազդեցությունն է։ Նկարչական շնորհը ավագ եղբոր Ատոմ Հարությունյանի խոսքերով եղբայրը հորից շարանգել է։ Մեր հայրը նկարիչ էր նույնպես եւ այդ դաստիարակությունը ստացել ենք։ Այսինքն փոքր ես էլ ինքնել նկարում ենք, բայց ես ուրիշ նախասիրություն կտա, ինքս շարունակեց նկարել։ 20-ից մինչև 50 տարեկանը 30 տարի նա ընդմիջում էր տվել, տարբերվում է ուրիշից վրձնի հարվածներով, անընդհատ։ Այնքան վրձնի հարված, որ սկսել է մաստեխին օգտագործել, մի մաստեխին է մի հարվածը, 50 վրձնի հարվածը։ Գեղեցիկի զգացողություն միախառնված լավատեսության հետ, ինչպես մտերիմներն են վկայում, լոռեցի վրձնահարվածները երբեմն սահում են, երբեմն ասես դուրս թռչում կտավից, երբեմն փոթորկվում ալիքների ու ծփացող դաշտերի մեջ, երբեմն էլ տարածվում կտավի վրա համատարած խաղախանգստությամբ։ Սա թերևս պատճառներից մեկը, որ նրա ներկա բնակում կապույտը առաջինն է ավարտվում։ Առաջիկայում գեղանկարիչը ցուցահանդես կբացի Երևանում նվիրված հանճարեղ Լոռեցու Թումանյանի 150-ամյակին։ Չի բացառվում, որ հաջորդ տարի ցուցահանդեսը տեղափոխվի նաև Վանաձոր, իսկ կերպարվեստի թանգարանում այս ցուցահանդեսը այցելուների համար բաց կլինի մինչև մայիսի 22-ը։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։